19-րդ դարի կիսավեր շինության վերակառուցման աշխատանքներն սկսվել են 3 տարի առաջ։ Այսօր շենքն արդեն պատրաստ է եւ ճարտարապետական յուրօրինակ տեսքով աչք է զարնում։ ԼՂ կառավարության առընթեր զբոսաշրջության վարչության պետ Սերգե Շահվերդյանը հերթական հյուրանոցային համալիրի բացումը կարևորեց երկրի տնտեսության եւ զբոսաշրջության զարգացման տեսանկյունից։ Այն որ զբոսաշրջությունն անշրջելի զարգացում է ապրում Արցախում, փաստում են թվերը։ Զբոսաշրջիկների թվի 32% աճ արձանագրվել, ինչը համաշխարհային ճգնաժամի եւ զբոսաշրջության անկման ֆոնի վրա բարձր ցուցանիշ է։ Այն դեպքում, երբ համաշխարհային туриզմը աճում է տարեկան 2-3%։ Հյուրանոցի կառուցումը իրականություն դարձավ ոչ միայն շնորհիվ պետության դրական մոտեցումների եւ ցույց տված աջակցության, այլ նաեւ եւ մեծապես այն հանգամանքի շնորհիվ, որ մեր հայրենակիցները, որոնք ապրում են տարբեր երկրներում, տեսնելով մեր երկրի զարգացումը եւ ձգտելով աջակցել այդ զարգացմանը, շարունակում են մեծապես աջակցել այդ գործընթացին իրենց սեփական ներդրումներով։ Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի փոխնախարարը Պարկ Հոթել Արցախ հյուրանոցի առաջին այցելուներից է։ Ես գիշերել եմ արդեն այս հյուրանոցում եւ որպես այցելու իմ հիմնական զգացումը դա հպարտությունն էր, վստահությունը այսօրվա եւ վաղվա օրվա հետ կապված եւ ուրախությունը։ Հայ Արաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդ Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանը կատարեց օրհնության եւ օծման արարողություն։ Կարմիր ժապավենը կտրելու պատիվը տրվեց նախագահ Բակո Սահակյանին ու ռուսաստանաբնակ բարերար Կոնստանտին Իշխանյանին, ում ավանդը մեծ է Պարկ Հոթել Արցախ հյուրանոցի ծրագիրն իրականություն դարձնելու գործում։ Վերակառուցման նախագծի հեղինակը Արխիտրավ ընկերությունն է։ Սեփականատերերը եւ մասնագետները ճանաչել են ամեն կերպ չխաթարել շինության նախնական տեսքը, իհարկե նոր շունչ հաղորդելով կառույցին։ Եվրոպական լուծումների համադրությամբ անշուշտ պահպանվել է շինության ազգային ճարտարապետական դիմագիծը։ Քշենքը հին շենքը 19-րդ դարում կառուցված, վերականգնելուց մասնագետները եւ ինչպես ասացին սեփականատերերը աշխատել են շենքի հին տեսքը պահպանել եւ ճարտարապետական ոճը եւ մնացած բաները նաև նորն են ավելացրել, այստեղ կարելի ասել հնի եւ նորի միաձուլում։ Այն որ հյուրանոցն իր հնարավորություններով եւ գրավչությամբ մեծ մրցակցություն է ապահովելու հյուրանոցային ոլորտում, ակնհայտ է։ 1 միլիոն դոլարից ավել արժեցող հյուրանոցային համալիրն ունի 28 համար, 52 տեղ։ Արցախյան կոլորիտը հայկական շունչն ամենուր է, շինարարական նյութերի օգտագործումից մինչև սենյակների կահավորումը։ Ինչ վերաբերում է սպասարկող անձնակազմին, ապա բոլորն էլ սկսնակ են, բայց արդեն հասցրել են փորձառություն ստանալ Երևանում։ Արևելյան խոհանոցի գաղտնիքներին տիրապետելու նպատակով խոհարարը եղել է Բերութի Անճար գյուղում։ Ստեղծվել է 34 աշխատատեղ։ Այդ թիվը ժամանակի ընթացքում կավելանա, քանի որ շուտով կգործի նաև բացօթյաց սրճարանը։ Նախատեսվում է կառուցել նոր սրճարան, կբարեկարգվի նաև հարակից պուրակը։ Գոհար Ռուստամյան, Արտավազ Գրիգորյան։